Աշխարհի 6 առաջատար երկրների՝ Մեծ Բրիտանիայի, Միացյալ Նահանգների, Ռուսաստանի, Ֆրանսիայի, Գերմանիայի ու Չինաստանի ներկայացուցիչներն այսօր Թուրքիայի Ստամբուլ քաղաքում բանակցությունների սեղանի շուրջ են նստելու Իրանի հետ իրանական միջուկային ծրագրի հարցով։ Մոտ 2 տարի առաջ սառեցված բանակցությունները վերսկսում են հույսով, որ կվերանա իրանական հարցի շուրջ ստեղծված լարվածությունը։ Թեհրանը պնդում է, որ իր միջուկային ծրագիրը բացառապես խաղաղ նպատակներ է հետապնդում, մինչդեռ միջազգային հանրությունը վստահ է, որ Իրանը զանգվածային ոչնչացման զենք ստեղծելու նպատակներ ունի։ Իրանի նախագահ Մահմուդ Ահմադինեջադ ներնախորեին հանդես եկել հայտարարությամբ և նշել, որ իր երկիրը ամուր է կանգնած իր հիմնարար սկզբունքներին և նույնիսկ ամենախիստ ճնշումների դեպքում չի ընկրկի իր անհերքելի ճշմարտությունից։ Միևնույն ժամանակ վելուցաբանները կարծում են, որ Իրանը թեև բազմիցս հայտարարել է, որ չի պատրաստվում հրաժարվել իր միջուկային ծրագրից, Ստամբուլում կայանալիք վեցնյակի հանդիպմանը կարող է հանդես գալ նոր անսպասելի առաջարկներով։